եկեք կոչենք իրերը իրենց անունով։ Մենք կարող ենք արդյոք վստահել պետությանը սեփական հարստության համար դուքյան դարձրած այս օֆշորային զուրկ գեներալներին։ Խտում են նրան։ Ես նկատում ունեմ Սարգսյանների այս ավազակապետական զույգը։ Հայաստանում դա մենը մեկ միամիտ, որ կարծում է, թե կուտակային այդ հիմնադրամների կառավարիչները բարեխիղճ պրոֆեսիոնալ մենեջերներ են, ում կարելի է 20 տարով վստահել սեփական գումարները։ Թե բոլորս գիտենք, որ դրանք երկրում իշխող մաֆիոզ կլանի սովորական բանդիտներ են, որոնց ֆունկցիան լինելու է հսկայական գումարների արագ յուրացումը։ Համաշխարհային բանկի հենց նոր հրապարակված տվյալներով Սերժ և Տիգրան Սարգսյանների կառավարման օրոք կապիտալի ապօրինի արտահոսքը Հայաստանից փոխերի լվացման և կոռուպցիայի հետ կապված եղել է շուրջ 5 միլիարդ դոլար։ Սա պաշտոնական զեկույց է, 5 միլիարդ դոլար ապօրինաբար դուրս է եկել Սերժ Սարգսյանի և Տիգրան Սարգսյանի կառավարման օրոք Հայաստանից։ Եվ ինչ, հիմա ուզում ենք, որ մենք վստահենք մեր փողերը երկիր թարանող Վիրջինիայի կղզիների և Կիպրոսի օֆշորներում միլիարդներ կուտակող իշխանությանը, Ֆիլիպինների լեգենդար դիկտատոր Մարկոսը, որը 5 միլիարդ դոլար էր սեփականել 100 միլիոնանոց Ֆիլիպին ժողովրդից, ուղղակի միամիտ մանուկ է մեր հայրենի ավազակապետների հետ համատած։ Կան կան մարդիկ, որոնք կարծում են, որ երկրի այս համընդհանուր տնտեսական ճգնաժամի աղքատության և արտագաղթի օրերին, երբ մեր աչքերի առջև երկիրը պարզապես վարի է գնում, երբ բարի սպուն իմաստով մարդկանց հոգիներում մեռնում է Հայաստանում մնալու և այն շնացնելու գաղափարը, եթե մեկ էլ պարզվում է, որ ամենակարևոր հարցը դա կուտակային ռեֆորմն է, ինչ այս կառավարությունը մոլագարի հետևողականությամբ փորձում է հասկացնել։ Եվ իսկապես դուք մոլագար չեք համարի մի տան տերի, որը տան հրդեհի ժամանակ կփորձեր տուն վերանորոգել։ Իհարկե կհամարեի, բայց սրանք մոլագար չեն, այս համառությունը ունի միայն մեկ բացակայություն։ Ուտակային այս պարտադիր վճարումները ընդամենը հերթական մի գործիք է մոգոնված հատուկ ժողովրդի թարանի համար։ Իբր քիչ են տնտեսության մենաշնորհումը, փոքր և միջին բիզնեսի ջախջախումը հարկային և մաքսային տերորի միջոցով, արագաչափները, կայանման կարմիր գծերը, գազի և էլեկտրոէներգիայի հետ կապված թալանը, հիմա էլ թալանի նոր միջոց են գտել այս պարտադիր գիտական վճարումները։ Հիմա ինչ, թույլ եք տալու սա։ Այդ շատ շուտով գալի է այս իշխանության ժողովրդին հաշիվ տալու ժամանակը։ Դինամիկի կողքից այս իշխանությունները ասա, որ ես տեղ եմ, անգամ 1 սանտիմետր եթե չտեսնեն տասնյակ հազարավոր մարդկանց հրապարակում։ Եվ ուրեմն բանալին հետ ժողովրդի ակտիվությունն է, իսկ իրան կարելի է հասնել միացյալ ընդդիմության և ազատ քաղաքացիների միասնական ջանքերով։ Նորից եմ ասում, գալիս է այս իշխանությունների հաշիվ պահանջելու ժամը։
մեր շարժումը նա շարժում է դեպի ազատ, արդար, ազնիվ Հայաստան, օրենքի պետություն, որը կառավարվում է ազատ քաղաքացիների կողմից ընտրված, ազնիվ, մաքուր, պետական մտածողություն ունեցող նվիրյալների կողմից. Եվ ուրեմն, հիմա բոլորովս միասին, որովհետև նորից եմ ասում, այս կարգախոսը կիրառելի է ցանկացած պայքարի համար. Պայքար! Պայքար!